Կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է տաղավարում աշխատում է Քրիստինե Սփյասյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում եմ դիտել։ Լարված իրավիճակ, փակված ճանապարհ և տասնյակ հազարավոր ստորագրություններ ընդդեմ Ստամբուլյան կոնվենցիայի։ Ինչու է փաստաթղթի քննարկումը խորհրդարանում ընթացել փակ դռների հետևում։ Պետություն եկեղեցի հարաբերություններ և ժողովրդի առջև ծառացած մարտահրավերներ։ Վարչապետը Մայրաթոռում հանդիպել է Գերագույն հոգևոր խորհրդին և եպիսկոպոս Ազդասի տարեկան ժողովի մասնակիցներին։ Բյուջետային քննարկում օր 5-րդ հաջորդ տարվա հատկացումներով բժիշկների աշխատավարձերն ու տարեցների թոշակներն ավելանում են։ Հայաստանի արտգործնախարարը տեսնում է արդյոք փակուղի Արցախյան հիմնախնդրի կարգավորման բանակցություններում Զոհրաբ Մնացականյանի ճեպազրույցը լրագրողների հետ։ Ինչու են ձգձգվում ատոմականի վերազինման աշխատանքները։ Միքայել Մելքումյանի ղեկավարած հանձնաժողովում քննարկվել են միջպետական վարկի երկրազրկման հնարավորությունները։ Հանդիպում ԲՀԿ խմբակցության հետ առողջապահության նախարարը պատգամավորներին ներկայացրել է կառավարության հակածխախոտային նախագիծը։ Թափառող շների ներթափանցման երկրորդ դեպքը երկու օրում հոշոտել են կենդանաբանական այգու 3 մուֆլոնի։ Տնօրեն հրաժարականի դիմում է ներկայացրել։ Ինչ դերակատարում է ունեցել Քիմ Քարդաշյանը ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների տան կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունման գործում բարկացներ թուրքական մամուլում։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից։ Առավոտյան լարված իրավիճակ է ստեղծվել խորհրդարանի շենքի դիմաց։ Հայկական արժեքների պաշտպանության կամ հասարակական նախաձեռնության անդամները նաև բազմաթիվ քաղաքացիներ ստորագրահավաք և բողոքի ակցիա են իրականացրել ընդդեմ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացման։ Բողոքի ակցիայի առիթը եղել է խորհրդարանում մի քանի հանձնաժողովների հետ համատեղ կոնվենցիայի վերաբերյալ փակ քննարկումը, որին մասնակցել են Եվրոպայի խորհրդի ներկայացուցիչները, Վենետիկի հանձնաժողովի փոխնախագահ Վերոնիկա Բելկովայի գլխավորությամբ։ Խորհրդարանի Բաքու իրավիճակը թեժացել է, երբ ակցիայի մասնակիցները մի քանի րոպեով փակել են Բաղրամյան պողոտան։ Ցուցարարներին հանդիպումից հետո միացել է նաև Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը, որը մինչև այդ միացել էր ստորագրահավաքին։ Դեմերի թիվը ոչ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացմանը անցել է 50,000-ը։ Ստորագրահավաքի 107-րդ օրը 7-րդ գումարման ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանն է միանում ստորագրում դեմ է կոնվենցիային։ Պատգամավորը շտապում է խորհրդարան, այնտեղ Եվրոպայից հյուրեր ունեն։ Եվրոպայի խորհրդից բարձրաստիճաններ են եկել Ստամբուլյան կոնվենցիայի հարցով։ Որ քիչ հետո պիտի պարզվեր քննարկումը փակ գաղտնի է լինելու հանրությունից լրատվամիջոցներից։ Դուռը փակվելու հետ փակվում է Բաղրամյան փողոցը։ Ոչ Ստամբուլյան կոնվենցիայի ակցիայի մասնակիցները դեմ են գաղտնի ծածուկ քննարկմանը։ Ինչ է նշանակում փակ դռների հետևում ժողովրդավար երկրում, որտեղ ժողովուրդն է տերը իշխանության, իշխանության տերը ժողովուրդն է, իշխանությունից, այսինքն տիրոջից բան են փակցնում։ Ինչ ունեն փակցնելու, եթե հանցավոր բաներ չեն քննարկում։ Ինչի են փակ դռների հետևում անում, ումից են բան պահում, ինչի են պահում, այս հայը մեզ մտահոգել։ Ստամբուլյան կոչվող կոնվենցիան, որ կանանց նկատմամբ բռնության և ընտանեկան բռնության կանխարգելման, այսպես ասած, նպատակ ունի, Հայաստանը ստորագրել է 2018-ին, բայց օրենսդիրը չի վավերացրել այն։ Փաստաթուղթը միանշանակ չի ընդունում հայ հասարակությունը, ընդդիմախոսների պնդմամբ այն դեմ է հայ ազգային արժեքներին, խթանում է միասեռականությունը։ Մենք նրանցից սովորելու ոչինչ չունենք, ոչ, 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 մենք ապրել ենք և ապրելու ենք մեր արժեքներով, մեր ընտանեկան կառուցվածքով, մենք նրանց նման անսուրբ և անասված չենք լինելու, մենք նրանց նման անինքնասեր և անսկզբունք չենք ապրելու։ Մինչդեռ իշխանությունից աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը կողմ է կոնվենցիայի վավերացմանը։ Որդուք կողմ եք այդ կոնվենցիայի։ Իհարկե կողմ եմ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ստանձնել է մարդու իրավունքների հանդեպ իր, ուրեմն, պատրաստվածությունը, պատրաստակամությունը ստորագրել է և հիմա պետք է վավերացնի։ Կռեիք ասեմ, կնոջը չի կարելի ծեծել, կնոջ նկատմամբ չի կարելի բռնություն իրականացնել, բռնությունը ընդհանրապես պետք է արգելվածին և կինը պետք է պաշտպանացին։ Էլեմ ասում, արեք ուրեմն չվավերացնենք ցեղասպանության մասին կոնվենցիան։ Խորհրդարանից հեռացող եվրոպացի հյուրերին տեսնելով ակցիան նոր թափ է ստանում։ Հանդիպումից հետո Գևորգ Պետրոսյանը բացում է քննարկված թեմաները։ Սա այն հարցն է, ասում է, որտեղ Բարգավաճ Հայաստանը նահանջի տեղ չունի, կոնվենցիան վավերացնելու ոչ մի համոզիչ փաստարկ չեն լսել։ Հայաստանի Հանրապետության օրենսդրության մեջ կա այդպիսի բաց, որը
հնարավոր է լրացնել միայն այդ կոնվենցիայի միջոցով, ոչ մի պատասխան։ Հաջորդ հարցը, որ հնչեցրինք, դուք ասեցի ունեք փաստ, որ ասենք որևէ ենթադրյալ բռնության ենթակա կին, ենթարկված կին, գնացել դիմելա ոստիկանություն կամ դատախազություն, եւ բռնության փաստը արկա է եղել, բայց քրեական գործի հարուցումը մերժվել է համապատասխան իրավադարույթի բացակայության պատճառով։ Չունեին փաստ, որովհետև չի եղել այդպես բան։ Եվ ես ասացի, որ ես վստահ եմ, որ այդպես բան չկա, որովհետև սա որպես իրավաբան եմ ասում, Հայաստանի Հանրապետության գործող քրեական օրենսգիրքը ամբողջությամբ վերցրել է այդ սպեկտրը։ Չկա այդպիսի արարք, որ քրեական օրենսգրքով նախատեսված չլինի, որ դրա համար էլ պետք է մենք մի հատ կոնվենցիա վավերացնենք։ Ասացի, որ դուք գիտեք, որ դուք գտնվում եք քաղաքակրթության օրրանում։ Դուք գիտեք ասի, որ մեր երկրի համադրության մեջ ասմա ինը եւ տղամարդը իրավունք ունեն միայն ամուսնական դաշինք կնքել։ Հայաստանը ինքնիշխան անկախ պետություն է, բայց մեր ինքնիշխանությունը մեզ թույլ է տալիս չընդունել այն արժեքները, որոնք մեր խորին համոզված իրենք չունեն փաստեր։ Մենք աներկբա ենք այդ հարցում, Բարգավաճ Հայաստան խմբակցությունը ունի ավանդապաշտ ղեկավար, մենք բոլորս ավանդական ընտանիքներից ենք եւ պարտավոր ենք մեր սերունդերին էլ բաժին թողնել, ժառանգություն թողնել ավանդական ընտանիքներ, ուզմա Վենետիկից գան, ուզմա Լուսնից իջնել։ Կոնվենցիային դեմ արտահայտվողները վճռական են, եթե հարցը խորհրդարան մտնի, անհնազանդություններ կլինեն։ Մինչև Ստամբուլյան կոնվենցիան Թուրքիա չուղարկենք, մենք կանգ չենք առնելու։ Մեզ ոչ բանդն է վախեցնում, կարգնում եմ էլի, ոչ էլ ֆիզիկական ոչնչացման սպառնալիքը, բացարձակապես։ Ստորագրահավաքը շարունակվում է, ակցիայի մասնակիցները երթով մայրաքաղաքի փողոցներով շարժվում են դեպի Եվրոպայի խորհրդի գրասենյակ։ Հայտնավասարդյան Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Մայրաթոր Սուրբեջ Միաստուն վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Գերագույն հոգևոր խորհրդի եւ եպիսկոպոս Ազդասի տարեկան ժողովի մասնակիցների հետ։ Վարչապետը կարևոր է համարել պետություն եկեղեցի հարաբերությունների հետ կապված քննարկումները առավել եւս նոր իրավիճակում եւ նոր պայմաններում։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ իր առաքելությունն ամբողջ կյանքի ընթացքում համարել է իրական փոփոխություններ բերել, որոնք կծառայեն մարդուն, պետությանը, եկեղեցուն։ Հանդիպանը քննարկվել են պետության եւ ժողովրդի առաջ ծառացած մարտահրավերներին, դրանց լուծման հնարավորություններին, ինչպես նաեւ հանրային մեծ հնչեղություն ստացած թեմաներին վերաբերող հարցեր։ Վարչապետը հայոց հոգևոր մայրաքաղաք Էջմիածնում է մասնակցելու Գերագույն հոգևոր խորհրդի եւ եպիսկոպոս Ազդասի տարեկան ժողովին, այն մեկնարկում է տերունական աղոթքով։ Օրդնյալ Բերմեր Հիսուս Քրիստոս ամեն։ Այն մեր ողորմելիս Սուրբ Երիցյալ Ուրքով եւ Եսեար Կայությունքով։ Ամենայն հայոց կաթողիկոսը շնորհակալություն հայտնեց վարչապետին Մայր Աթոր այցելելու եւ Գերագույն հոգեվոր խորհրդի նիստի անդամներին հանդիպելու համար։ Կաթողիկոսը վարչապետին ներկայացրեց հոգեվոր խորհրդի կազմն ու առաքելությունը։ Գերագույն հոգեվոր խորհուրդը հայ եկեղեցու կառավարման բարձրագույն մարմիններից է։ Կազմը ընդգրկում է ինչպես աշխարհական, այնպես էլ հոգեվորական անձեր Հայաստանից եւ Սփյուռքից։ Օրակարգում հիմնականում քննության են առնվում մեր եկեղեցուն, մեր ազգին, մեր հայրենիքին հուզող հարցեր, խնդիրներ։ Այսպիսի հանդիպումների կարիքը եւ անհրաժեշտությունը կա, գուցե ավելի հաճախ, քան տեղի է ունենում, ասաց վարչապետը։ Ինչպես Բեհապարը նշեց, պետություն եկեղեցի հարաբերությունների հետ կապված քննարկումները շատ կարևոր են, առավել ևս նոր իրավիճակում եւ նոր պայմաններում, որ այսօր ունենք Հայաստանի Հանրապետությունում։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով ապա հոգեվորականացման ֆոնին է, որ տեղի են ունենում քաղաքական դեգրադացիաներ, կոռուպցիայի ծավալում, եւ ապա հոգեվորականացման ճանապարհին է, որ հանրության ավելի ու ավելի մեծ շերտեր են ներգրավում այդպիսի երևույթների մեջ։ Հոգեվոր հայրերի հետ վարչապետը անկեղծացավ, երբ մի որևէ քաղաքական թիմ կամ անձ հասնում է իշխանության կամ իշխանական կարգավիճակ է ձեռք բերում, սովորաբար նրանց առաջին մտածումը եւ միտումը լինում է հետեւյալը. ինչպես անել այդ կարգավիճակը հնարավորինս երկար պահել եւ եթե նույնիսկ հնարավոր է սեփականել։ Ես ուզում եմ հստակ ընդգծել, որ մեր կառավարության առաքելությունը եւ անձամբ իմ առաքելությունը ընդհանրապես ոչ միայն այս կարգավիճակում, այլև իմ ողջ կյանքի ընթացքում ես համարել եմ փոփոխություններ բերել, իրական փոփոխություններ բերել, այնպիսի փոփոխություններ բերել, որոնք կծառայեն մարդուն, որոնք կծառայեն երկրին, որոնք կծառայեն պետությանը, որոնք կծառայեն եկեղեցուն, որովհետև ինձ համար հոգևոր արժեքները, հոգևոր կյանքը, հոգևոր
բովանդակությունը չափազանց կարևոր են։ Մենք եւ հանրության եւ եկեղեցու եւ քաղաքացիների ու քաղաքական ուժերի հետ պետք է պատրաստ լինենք ուղիղ, բաց, անկեղծ խոսակցության եւ այդ խոսակցությունների նպատակը պետք է լինի ճգնաժամը հաղթահարելու վերաբերյալ, ասաց վարչապետը։ Ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր ոլորտներում կա ճգնաժամ, որովհետեւ եթե չլիներ այդ ճգնաժամը, այն իրադարձությունները, որ տեղի ունեցան Հայաստանի Հանրապետությունում, ուղղակի տեղի չեն ունենա։ Սա վկայությունն էր այն բանի, որ 2018 թվականի գառնանդրությամբ մենք չունենք մի ոլորտ, բացարձակապես չունենք ոլորտ, որտեղ չունենք ճգնաժամ։ Ես Քավլիցի չեմ ասի, թե այս 1.5 տարվա ընթացքում այդ ճգնաժամերը լուծվել են, բայց մի ճգնաժամ հաստատ լուծվել է, վստահության ճգնաժամը հաստատ լուծվել է։ Հանդիպման ընթացքում քննարկվել են եկեղեցի պետություն հարաբերություններին, պետության եւ ժողովրդի արչեւ ծառացած մարտահրավերներին, արկա խնդիրներին եւ դրանց լուծման հնարավորություններին, ինչպես նաեւ հանրության շրջանում հնչեղություն ունեցող թեմաներին վերաբերող բազմաթիվ հարցեր։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Կրկին տեղափոխվենք խորհրդարան, որտեղ այսօր շարունակվել են բյուջետային քննարկումները։ Սոցիալական, առողջապահական, ինչպես նաև արտաքին քաղաքականության պատասխանատուները падգամավորներին ներկայացրել են իրենց ոլորտների ֆինանսական ծրագրերը։ Առողջապահության նախարարն ու սոցապ նախարարը հայտնել են, որ հաջորդ տարի բժիշկների աշխատավարձ ու տարեցների թոշակներն ավելանալու են։ Արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանն էլ անդրադառնալով Արցախյան հիմնախնդրի կարգավորմանը ասել է, որ բանակցություններում փակուղի չի տեսնում։ Բյուջետային հատկացումները առողջապահության նախարարությունում զգալի աճ են գրանցել։ Նախարարը ավելի մանրամասն ներկայացրեց գալիք տարվա անելիքները։ 2020 թվականի պետական բյուջեի նախագծով նախատեսվում է առողջապահության նախարարությանը հատկացնել 109 միլիարդ դրամ, 2019 թվականի պետական բյուջեով նախատեսված 89.6 միլիարդ դրամի դիմաց։ Բյուջետային միջոցներն ուղղվում են հետևյալ ծրագրերին. առողջության առաջնային պահպանում, հանրային առողջության պահպանում, մոր և մանկան առողջության պահպանում, սոցիալապես անապահով և հատուկ խմբերի անձանց բժշկական օգնություն, ոչ վարակիչ հիվանդությունների բժշկական օգնության ապահովում, վարակիչ հիվանդությունների կանխարգելման ծրագիր, շտաբ բժշկական օգնություն։ Իմ քայլը խմբակցության падգամավոր Հովիկ Աղազարյանի հարցին ի պատասխան Թորոսյանը նշեց, ժամանակակից առողջապահական համակարգերում գործող ապահովագրական համակարգերին անցումը լինելու է փուլային, անհրաժեշտ են որոշակի քաղաքական որոշումներ։ Մեր առաջարկը հիմնված է միջազգային լավագույն փորձի եւ մեր երկրի համար կիրառելի տեխնիկաների վրա, սակայն այնտեղ կան այնպիսի հարցեր, որոնք որ քաղաքական որոշումներ են պահանջում, նոր հարկի ավելացում, հարկի չափի որոշում։ Կարինե Պողոսյանը մտահոգություններ հայտնեց անվճար բժշկական օգնության վերաբերյալ։ Պետք է խնդրեմ ուշադրություն եւ ձեր ուշադրությունը հրավիրեմ անվճար բժշկական օգնության հարցին եւ որտորել ավելի խիստ վերահսկողություն իրականացնել անվճար բժշկական օգնություն տրամադրելուն եւ հիմքում դնել անապահովության հանգամանքը, ինչպես նաեւ սոցիալական արդարության սկզբունքը, որովհետեւ միշտ չէ, որ այդ ծառայությունից օգտվում են հենց այդ կատեգորիայի անձինք։ Հայաստանում պետական պատվերից օգտվում են միայն այն քաղաքացիները, ում պետությունը դա երաշխավորել է, եւ դրանք հիմնականում այն քաղաքացիներն են, որոնք որ ունեն որևէ սոցիալական կարգավիճակ, դրանք 30 եւ ավելի բար ունեցող նպաստառուներն են, դրանք առաջի, երկրորդ, երրորդ կարգի հաշմանդամներն են, երեխաներն են մինչեւ 18 տարեկան։ Այնուհետև Արսեն Թորոսյանը պատասխանեց նաև լրագրողների հարցերին, մասնավորապես պետական վերահսկողական ծառայության նախկին պետ Դավիթ Սանասարյանի իրեն ուղված մեղադրանքների վերաբերյալ։ Երբ որ ես լսում էի, քիչ էր մնում մտածեի, որ երևի Ալ Կապոնային հովանավորելու համար էլ պետք է ինձ մեղադրի պարոն Սանասարյանը, ծիծաղով եմ մոտենում։ Բժիշկների աշխատավարձերը 2020 թվականին բարձրանալու են, Էպիկենտրոնի հարցին ի պատասխան ասաց նախարարը։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման կենտրոնը դա մեր հիմնարկն է, ու մենք այս տարվա պետական բյուջեի աճով 200 միլիոն դրամ աճ ունենք, որը նաեւ անդրադառնալու աշխատավարձի վրա, իսկ ընդհանրապես ոլորտում միջին աշխատավարձը գնալով աճում է, Պետեկամուտների կոմիտեի թվերը դրա մասն են խոսում, ու այդ աճը շարունակական է լինելու, քանի որ թե պետական բյուջեի գումարներն են աճում ոլորտին տրամադրվող, եւ թե օրինական եկամուտներն են աճում բժշկական հիմնարկները, այս կստերային շրջանառությունը գալիս է սպիտակ շրջանառություն եւ որևոր ազդում է նաեւ աշխատավարձերի, սպիտակ աշխատավարձերի բարձրացման վրա։ Իսկ սոցապ նախարար Զարուհի Բաթոյանը հայտնեց, որ կենսաթոշակները ավելանալու են 10%-ով։ Բավարար է արդյոք այս ցուցանիշը։ Ես չգիտեմ այն թիվը որն է բավարար կենսաթոշակի կամ նպաստի համար, հա՞։ Ինչո՞ւ պետք է իմանա, եթե որ սոցապ նախարար։
յուրաքանչյուր մարդ ունի իր կարիքները, այսինքն ունի իր որևէ մեկի համար, օրինակ 40,000 դրամը շատ ցածր է, մեկի համար շատ բարձր է։ 2020 թվականի բյուջետային հատկացումները փորձեց արդարացնել նաև արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանը, իսկ լրագրողների հետ հանդիպման ժամանակ Մնացականյանը խոսեց Ղարաբաղյան հակամարտության բանակցային գործընթացի մասին։ Այդ գործի մեջ մենք ունենք շատ հստակ մեր դիրքորոշումները, որոնք ուղղված են հետևյալին. ապահովել այնպիսի ձևաչափ, այնպիսի դաշտ, որտեղ համադրելի են պարտավորությունները կողմերին։ Չի կարող լինել իրավիճակ, երբ որ մի կողմը ստանա առավելապաշտական դիրքորոշումներով փորձի ստանալ ամենը, իսկ մյուս կողմը չսա, փակուղու է կանոնը։ Վաչիկ Գրիգորյան, Աշոտ Խաչատրյան, Էպիկենտրոն։ Վերին Լարս Եգիպտոսի հետ ԵԱՏՄ անունից տարվող բանակցություն գազի եւ էլեկտրաէներգիայի միասնական շուկա։ Այս հարցերն էլ քննարկվել են տարածաշրջանային եւ եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովում տեղի ունեցած բյուջետային լսումների ժամանակ։ Դրանից հետո հերթը արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովին էր։ Պատգամավորների հետ հարցու պատասխանի ժամանակ արտգործնախարար Զորաբ Մնացականյանը չի կարողացել զսպել ծիծաղը, անդրադառնալով Իսրայելի արտգործնախարարության հայտարարած գործադուլին։ Հիշեցնենք, Իսրայելի բոլոր դեսպանություններն ու հիպատոսությունները դադարեցրել այն աշխատանքը երկրի ֆինանսների նախարարության հետ ունեցած կոնֆլիկտի պատճառով։ Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառությունը վերջին տարիներին շեշտակի աճում է։ Թվերի մասին հիշեցրեց տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը։ Այդ պայմաններում հանձնաժողովն աշխատում է Ռուսաստանի գործընկերների հետ Վերին Լարսի անցակետի արդիականացման համար։ Լարսի թողունակությունը օրեկան երկկողմանի 170 միավոր բեռնատար է, իրենց պնդմամբ 800 են թողում։ Այսինքն պատկերացրեք, ստանդարտով նորմատիվով 170 է, բայց իրանց պնդմամբ 400, 400, 800 կամ 600, 200։ Այսինքն մենք հաշվի առնենք, որ այդ այնպես մի քիչ չեմ ուզում կոպիտ բար, որ բեզ ռազմեր չի լինելու, այսինքն այդ նույնիսկ էլեկտրոնային բանի պայմաններով ֆիզիկապես պետք է անցնի, կամ 3-4 տեղ կա, որ այդ կշերքով այն վերջինը 30 կիլոմետր է լարսից, որպեսզի տեղում չկշռվի, ինքը գա անցնի, արդեն կշռված այդ ամեն ինչը։ Նո տեսնենք հլ այս առաջկա մի տարում ինչ դրական փոփոխություններ կլինեն։ Ազատ առևտրի համաձայնագիր կնքելու համար Եգիպտոսի հետ ԵԱՏՄ անունից բանակցում է Հայաստանը։ Բանակցային ևս 1-2 ռաունդից հետո հավանաբար այդ համաձայնագիրը պատրաստ կլինի։ Կորեան և Չիլին նույնպես Հայաստանի միջոցով փորձում են ԵԱՏՄ-ի հետ բանակցային գործընթաց սկսել։ Եթե մենք ունենանք Չիլիի հետ բանակցային գործընթաց և ստացվի ազատ առևտրի համաձայնագիր, ԵԱՏՄ-ն կունենա ազատ մուտք դեպի լատինաամերիկյան երկրների մեծ խոշոր շուկա։ Գազի և էլեկտրաէներգիայի միասնական շուկա պետք է ԵԱՏՄ-ում գործեր 2021 թվականից, սակայն հետաձգվել է մինչև 2024-ից 25 թվականներ։ Միքայել Մելքումյանը էկոնոմիկայի փոխնախարարից հետաքրքրվեց, թե ինչ է արվում գազի գնի որոշման հարցում։ Շատ է ասում, որ հունվարի 1-ից չի թանգանալու։ Ինչը չի թանգանալու, սակագինը, թե սահմանի վրա կարող է թանգանա։ Այսինքն մենք կարող ենք, մենք Գազպրոմի շահութաբերությունն էլ գիտենք, ընդդեղի ծախսերի օպտիմալացումն էլ գիտենք, մեկ բանա սահմանի վրա թանգանա, սակագինը չթանգանա, բայց ոնց որ Լարսի խողովակը ասեցի, դա էլ բեզրազբերնի չի։ Վերջին աշխով, եթե Գազպրոմի հետ խոսում ես, վերջի 3 տարում իրանք 13.6 միլիարդ դրամի մինուս ունեն, այն պայմանով, որ սակագինը սահմանի վրա հələ 150-ի ժամանակ իրանք հաշվարկել են 135-ով, հիմա էլ եկել է 165, էլի սակագինը չի փոխվել։ Ինչ վերաբերվում է հունվարի 1-ից գների հնարավոր թանկվածմանը գազի, նկատյունն եմ իմ իրավասությունից դուրս է։ Երբ Ռուսաստանը կամ հապկանթան որևէ այլ պետություն ստրատեգիական հարցակվողական զենք է վաճառում Ադրբեջանին, հայկական կողմն ինչպես է վարվում հապկան դիպումների ժամանակ, արդեն արտգործնախարարից հետաքրքրվեց պատգամավորը։ Ի վերջո կոնկրետ փաստաթղթավորված հապկում տնում ենք խնդիր, թե ուղղակի հնչեցնում ենք եւ սպասում ենք, թե հնչեցրածը ինչ արդյունքի է բերելու։ Մեր բառապաշարը հուսափում է հիպերբոլիկ ձևակերպումներից, երբ որ ասում ենք հնչեցնում ենք եւ չենք ասում, որ վերենք կանում թղթերը շպրտում ենք, սեղանին խփում ենք, թղթի ենք տալի, ինչ ենք անում, բայց հնչեցնել ասելով ես նկատի ունեմ, որ սա չափազանց սուր հարց է, որին անդրադարձը բոլոր իր եղանակներով եւ բոլոր գործիքների կիրառմամբ եղել է մնում մեր օրականում։
2020-ին ավելանում է արտգործնախարարության բյուջեն, պատճառը նոր դեսպանությունների բացումն է, դրանցից մեկը կլինի Իսրայելում։ Դուք արդեն իսկ ասացիք, որ նոր դեսպանատներ բացելու եւ նոր միջազգային կազմակերպություններ կա, որտեղ պետք է անդամագրվենք, մասնավորապես կարևորից սկսենք դեսպանատների մասով, Քաթար, Իսրայել, Էթիոպիա, արդյոք նույն երկրները պատրաստվում են Հայաստանի Հանրապետությունում ներկայացություններ բացել։ Սա չափազանց կարևոր եմ համարում, հատկապես Իսրայելի մասով։ Մենք սպասում ենք նոր դեսպանատների բացում Հայաստանում մեր պայմանավորվածությունների համաձայն, եւ երկրներ են, որտեղ ասենք մենք մեր անմիջական ներկայությունը չունենք։ Իսրայելում երկրի ԱԳՆ համակարգը գործադուլ է հայտարարել երկրի ֆինանսների նախարարության դեմ։ Այս մասին խոսելիս Մնացականյանը չկարողացավ զսպել ծիծաղը։ Լուր կար, որ Իսրայելի արտաքին գերատեսչությունը գործադուլ է հայտարարել ֆինանսների գործնախարարության դեմ։ Մենք բնականաբար ծայրահեղ քայլերի չենք դիմում։ Սա էլ առաջացրեց ֆինանսների նախարար Ատոմ Ջանջուղազյանի ժպիտը։ ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանը, մատնանշելով Սիրիայում տիրող իրավիճակը, անդրադարձավ արագ արձագանքման հարցին։ Մասնավորապես Թուրքիայի ներխուժման հետ կապված հարցեր առաջացան այնտեղի հայ բնակչության հնարավոր տարանման կամ հնարավոր որոշակի գործողությունների։ Գիտեմ նաև, որ դեսպանատունը Սիրիայում շատ ակտիվ ռեժիմի մեջ աշխատում էր եւ աշխատում է։ Ինչի համար բերեցի օրինակ Սիրիան, մենք ունենք այս նոր, որովհետեւ ես ուշադիր ուսումնասիրեցի մեր ձեր կոմիս ներկայացված բյուջեն, կրկնեմ հարցս, մենք ունենք որոշակի ծախսերի մի հատված, որը նախատեսված է այդ ֆորս մաժորային արձագանքման, որը ցավոք այսօր բավականին ակտուալ է։ Դուք նշեցիք դեսպանությունը, ոչ միայն դեսպանությունը, այլ նաև գլխավոր հիպատոսությունը Ալեպում եւ դեսպանությունը Դամասկոսում եւ արտաքին գործերի նախարարությունը կենտրոնակայանը։ Մենք գործի ենք դրել ամբողջ համակարգը, ձևավորելով շատ հստակ տեղեկատվական հոսքերի համակարգ, որպեսզի համադրենք եւ ճիշտ կարողանանք գնահատել, թե ինչ ուղղությամբ են գնում զարգացումները եւ ինչպես ենք մենք գործում։ 2020 թվականին արտգործնախարարությունը գործարկելու է էլեկտրոնային հյուպատոսության նոր համակարգ, որը թույլ է տալու տեսակապի միջոցով օգնություն տրամադրել արտերկրում գտնվող եւ Հայաստանի հյուպատոսության կարիք ունեցողներին։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովում նաև տեղի ունեցել առողջապահության նախարարի եւ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորների հանդիպումը։ Արսեն Թորոսյանը հանգամանալիս ներկայացրել է կառավարության շրջան առած հակաճղախոտային նախագիծը, որով առաջարկում է բարձրացնել բոլոր տեսակի ճղախոտային արտադրանքների ակցիզային հարկերն ու գները, արգելել ճղախոտի գովազդը, ինչպես նաև արգելել երկրորդային ծուխը բոլոր փակ տարածքներում եւ հանրային վայրերում։ Թե ԲՀԿ խմբակցության պատգամավորները, թե նախարարը դրական են գնահատել քննարկումը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար Արման Աբովյանը եւ առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը մանրամասներ են ներկայացրել փակ քննարկումից։ Մենք համաձայն ավանդույթի միջն բաց ենք բոլոր քննարկումների համար յուրաքանչյուր հարթակում, եւ այսօրվա քննարկումը հիմնականում վերաբերում էր հակաճղախոտային նախաձեռնությանը, որը առողջապահության նախարարությունը այսօր շրջանառության մեջ է։ Դրել լսեցինք նախարարին, լսեցինք նախարարի փաստարկները, առայժմ կվերլուծվի ամբողջ այն տեղեկատվության ծավալը, որը մեր տրամադրության տակ է, եւ ըստ այդ եմ արդեն իսկ որոշում կնդրում։ Մեզ հաճախ մեղադրում են օրենքի տնտեսական բացասական հետևանքների մասին, բայց մենք վստահ ենք, որ օրենքը դրական տնտեսական հետևանքներ է ունենալով Հայաստանի Հանրապետության համար, եւ ասում եմ, դա հիմնավորված է թե մեր վերլուծություններով եւ թե միջազգային փորձով։ Շատ կոնստրուկտիվ քննարկում է, շատ եմ կարևորում հենց խմբակցությունների հետ աշխատանքը, որովհետեւ հաստատի մենք ներկայացնում ենք երկու տարբեր քաղաքական ուժեր, բայց պետության համար, ազգաբնակության համար կարևոր խնդիրները լուծելուց քաղաքական ուժերի տարբերությունը արդեն էական չի, եւ կարևորը յուրաքանչյուրի ներդրումը։
Ինչու են ձգձգվում ատոմակայանի վերազինման աշխատանքները ազգային ժողովի տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նիստում քննարկվել է Ռուսաստանի կողմից Հայաստանի ատոմակայանի վերազինման ուղված միջպետական վարկի երկարաձգման հնարավորությունները։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյանն ասել է, որ վերազինման աշխատանքների պլանավորման հարցում եղել են թերացումներ, ինչի պատճառով էլ աշխատանքները երկարաձգվել են։ Վարկառու հայկական կողմը փորձում է երկարացնել վարկի մարման պայմանագրի ժամկետը։ Ատոմակայանի վերազինման համար Հայաստանը դեռ 2016-ին Ռուսաստանից 300 միլիոնի վարկ էր վերցրել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Հակոբ Վարդանյանն ասում է, ատոմակայանի արդիականացման համար դեռևս ծախսվել է 200 միլիոնը։ Քանի որ վերազինման աշխատանքների պլանավորման հարցում թերացումներ են եղել, դրա համար էլ աշխատանքները երկարաձգվել են։ Այդ պատճառով էլ վարկառու կողմը կանգնել է վարկը փակելու խնդրի առաջ, ուզում են երկարաձգել մարման ժամկետը։ Վարկի օգտագործման ժամկետը ևս լրանում է 2019 թվականի դեկտեմբերի 31-ին և արդեն ֆինանսների նախարարությունը կառավարությունը բազմաթիվ քննարկում ներից հետո դիմել է Ռուսաստանի ֆինանսների նախարարությանը, որպիսի երկարացվի վարկի օգտագործման ժամկետը մինչև 2021 թվականի դեկտեմբերի 31-ը։ Կառավարությունը Ռուսաստանի ֆինանսների նախարարությանը դիմել է նաև մայր գումարի մարման ժամկետը ևս 2 տարով երկարաձգելու համար։ Փոխնախարարն ասում է, դեռ պատասխան չեն ստացել։ Դրա ամբողջ իմաստը նաև, որ ատոմակայանի վերակառուցման աշխատանքները լրիվությամբ ավարտելու դեպքում ատոմակայանի բացի շահագործման ժամկետի երկարացումը նաև արդյունավետության բարձրացում էր տեղի ունենալու մոտ 10%։ Այս պայն այդ աշխատանքների մի մասն է տեղի ունեցել և ամբողջությամբ արդյունավետության բարձրացման ուղղված աշխատանքները ավարտված չէ, արդյունավետությունը ամբողջությամբ բարձրացված չէ, որը լրացուցիչ մուտքեր էր ապահովելու ատոմակայանի և թեթևացնելու էր վարկի մարման բեռը։ Այսինքն մենք մայր գումարի այն ինչքան որ փաստացի վճարվել է, ոչ թե 300 միլիոն, այլ ուրեմն 200 ինչքան փաստացի մոտ 200 թե 197 միլիոնի կհասնենք տարվա վերջի, այդ դրա տոկոսադրույքները սակագնի մեջ պետք է հաշվի, դա ինչի է հանգեցնելու, ինչ դիֆիցիտ է հանգեցնելու, իմ հաշվարկներով մոտ 6 միլիարդ դրամի մենք ունենանք էներգետիկ համակարգում դիֆիցիտ, այդպես հետարքիր բան ասեցիք, ասեցիք ատոմակայանը չեն կանգնացրել 6 միլիարդի ավել, բայց քան կիլովատի, չէ, հիմա թիվն է ուղղակի։ Այս մեկը 6 միլիարդ դրամի դիֆիցիտ առաջացնում համակարգում, դա նշանակում է, որպեսզի մենք պրոբլեմ չունենանք, բյուջեից պետք է փող տանք, որ փակվի դա։ Ազգային ժողովի տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը հետաքրքրվեց, թե ինչպես են բաշխվում ռադիոակտիվ թափոնները, ասաց լուրեր կան, թե Հայաստանը վտանգավոր զենք է։ Տարբեր մարդիկ, տարբեր փուլերում ասել են, որ Հայաստանի Հանրապետությունը միջուկային զենքի նման բան ունի եւ այլ եւ այլն, այդ ռադիոակտիվ թափոնները անվտանգության առումով Հայաստանում անվտանգ են տեղաբաշխված թե չէ, եւ երկրորդ, արդյոք կա հավակնություն ռուսական կողմից ռադիոակտիվ թափոնները կամ դրանց մի մասը Հայաստանից տեղափոխելու։ Մենք տեղափոխությունից հետո համաձայն ենք, օրինակ եթե տեղափոխվի, այլ որևէ բան չվերադարձվի, ոչ թե օգտակար մասը հանվի, հետո հետ վերադարձվի Հայաստան, այսինքն եթե չտեղափոխվի, մենք եւս մեկ նման պահման վայր կառուցելով, ինձ թվում է, մինչև ատոմակայանի հնարավոր շահագործման բոլոր ժամկետների հարցը կլուծենք այդ վառելիքի պահպանման։ Հանձնաժողովի նիստում հարց բարձրացվեց. Արդյոք հնարավոր չէր ատոմակայանի վերազինման համար ծախսերը նախապես հաշվարկել։ Ատոմակայանի տնօրեն Մովսես Վարդանյանն էլ ասաց, թե նախահաշիվ է կազմվել, բայց սարքավորումների շուկայական գների փոփոխություն է եղել։ Հիմա որ 300 միլիոնը ծախսած են լինենք, հենց այս տարվանից արդեն մայր գումարն 8%-ները շատ ավելի բարձր կլինեն, քան իրականում հիմա կա։ Միքայել Մելքումյանը, մատնանշելով Բելարուսի օրինակը, որ մեծ հզորությամբ կայանները կառուցում, հետաքրքրվեց, թե Հայաստանն ինչ ներուժ ունի այդ առումով։ Օրինակ Բելարուսը Աստրավեցում Վիլնյուսից 40 կիլոմետր հեռավորությամբ 2200 մեգավատանոց ատոմակայան է այս շահագործման ազնում միջև տարվա վերջ մեկը, որ Լիտվա, Բելարուս բավականին լուրջ քննբաների մեջ են։ Հիմա մենք, ես ինչքան գիտեմ, փոքր մոդուլային ռեակտորների մասին է խոսքը, որ ենթադրում ենք, բայց ես նայեցի փաստաթղթերը, 13 թվականի հենա նախագահի հրամանագիր կա, 13 թվականի, որ սկսել աշխատանքները, հիմա ես այն օրը նայում եմ վերջի փաստաթղթերը, որ 21 թվին թե 22 թվին պետք է անդրադառնանք, որ որոշենք, հիմա ոչ ինվեստոր ունենք, այսինքն եթե 6-7 տարի ա լինելու միջև 26 թիվը, Հայաստան առանց ատոմակայանի կարծում եմ պետք է չմնա։ Մենք ինչ ենք անելու այդ փոքր մոդուլային ռեակտորների մասին ուղղակի խոսում ենք, թե ռեալ դուք հնարավորություն եք տեսնում, որ մենք կարող ենք ուրեմն Հայաստանում ունենալ այն, ինչ որ մենք ցանկանում ենք ունենալ։
Մովսես Վարդանյանն ասաց, բասի ֆինանսական ռեսուրսը Հայաստանը մեծ հզորությամբ կայանների կառուցմանը պատրաստ չէ անգամ տեխնիկապես։ Այդա Կարապետյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այժմ օրվա մյուս թեմաների մասին, կեսօրից հետո Մամուլում շրջանառված տեղեկությունները, թե կենդանաբանական այգու 80 աշխատակից աշխատանքից ազատվելու մասին դիմում է ներկայացրել, իրականությանը չի համապատասխանում։ Տեղեկությունը հերքել են թե քաղաքապետարանից և թե կենդանաբանական այգուց։ Հրաժարական է ներկայացրել միայն այգու տնօրեն Ռուբեն Խաչատրյանը, որին պաշտոնն ազատելու առաջարկ է արել Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Վիրաբյանը, խորհրդակցելով Հայկ Մարությանի հետ։ Պատճառը 3 թափառոշների կողմից կարմրավիզ կենգուրուների, իսկ այսօր էլ 3 մուֆլոնների հոշոտումն է նաև այգու կառավարման հարցերում տարբերական դարձած խնդիրները։ Կենդանաբանական այգում 2 օր է սուք է, հարցակում հարցակման հետևից արդյունքում 6 զոհ, 3 կենգուրու և 3 մուֆլոն։ 3 առանց հրավերի կենդանաբանական այգի ներխուժած թափառող շների ոհմակը հոշոտեց 3 կենգուրուի, դեռ վիշտը չամոքված կրկնահանցագոր շների նույն ոհմակը դարձյալ հարցակում գործեց։ Առավոտյան ժամը 6-ի սահմաններում դեռ լույսը չբացված կենդանաբանական այգուց հաջորդ բոթը ստացվեց։ Երևանի կենդանաբանական այգու տարածքում գրանցվել է թափառող շների ներթափանցման 2-րդ դեպքը։ Սցենարը նույնն էր, բայց այս անգամ թափառող շների թիրախում մուֆլոն ներնեին։ Տարածքում անվտանգության աշխատակիցներ եղել են, գիշերը 0:30-ից սկսած այգու ամբողջ տարածքում տարբեր հատվածներում շների մի քանի ոհմակներ են եղել, ամբողջ տարածքից առաջինը նկատել են կենգուրունների վանդակի մոտ, հեռացրել են, հետո հանրային հատվածում են նկատել վագրերի ազատավանդակի մոտ, արջերի գայլերի ազատավանդակի մոտ, այսինքն սփռված են եղել այգու տարածքում ու վերջում մուֆլոնների անկում է տեղի ունեցել։ Հարցակման հետևանքով սատկել է 3 մուֆլոն։ Շներին դարձյալ բռնել չի հաջողվել։ Երևանի կենդանաբանական այգուց հայտարարել են, որ այգի մուտ գործած ոհմակը 3 կենգուրուների վրա հարցակված ու հոշոտած նույն ոհմակն է։ Թափառող շների հարցակումներն ու կենդանաբանական այգու կենդանիների անկումները անհետևանք չմնացին։ Երևանի քաղաքապետի տեղակալ Տիգրան Վիրաբյանը այգու տնօրենին առաջարկեց աշխատանքից ազատվելու դիմում գրել։ Հաշվի առնելով վերջին շրջանում Երևանի կենդանաբանական այգու կառավարման հարցերում պարբերական դարձած խնդիրները, մասնավորապես վերջին օրերի միջադեպերը, խորհրդակցելով քաղաքապետ Հայկ Մարությանի հետ, առաջարկել եմ Երևանի կենդանաբանական այգի հոակի տնօրեն Ռուբեն Խաչատրյանին պաշտոնն ազատելու դիմում գրել։ Կեսօրին այգու տնօրեն Ռուբեն Խաչատրյանը Facebook-ի իր էջում տեղեկացրեց, որ հրաժարականի դիմում է ներկայացրել։ Հարգելի գործընկերներ, ընկերներ, բարեկամներ, Երևանի կենդանաբանական այգու շուրջ վերջին օրերի իրադարձությունները, չհանգստացող կրքերն ու թափառող շների հարցակումները այգում պահվող կենդանիների վրա հաշվի առնելով, չբացառելով դրանում առկա մարդկային գործոնը, սակայն չխախտելով նաև անմեղության կանխավարկածը, որոշում եմ կայացրել դադարեցնել Երևանի կենդանաբանական այգու տնօրենի լիազորությունները։ Թեպետ որոշումը կայացրել եմ Երևանի փոխքաղաքապետ Տիգրան Վիրաբյանի առաջարկով, լիահույս եմ, որ լիազորություններից դադարեցման արդյունքում այլևս կավարտվի ենթանիների անկումների շարանը, այդ թվում թափառող շների հարցակումները, քանի որ աշխատանքի ստիրախում մշտապես ունեցել եմ կենդանիների բարեկեցությունն ու հանրային անվտանգությունը։ Այս ամեն ինչը ես մի քիչ սխալ եմ համարում, որտեղ այստեղ տնօրենի մեղավորությունը բացարձակ չկա էլ, այստեղ տնօրենի կապ չունի շները, տնօրենը չբերեց այստեղ։ Հրաժարականների մասին տեղեկություններն այսքանով չսահմանափակվեցին։ Այգու տնօրենի հրաժարականի դիմումից հետո Մամուլում տեղեկություններ տարածվեցին, որ այգու 80 աշխատակից աշխատանքից ազատվելու մասին դիմում է ներկայացրել։ Տեղեկության համաձայն կենդանաբանական այգու աշխատակիցները համաձայն չեն Ռուբեն Խաչատրյանի որոշմանը։ Կենդանաբանական այգու աշխատակիցները աշխատանքից ազատման դիմում չեն գրել։ Ոչ մեկ դիմում չի։ Ոչ մեկ, բացի տնօրեն Ռուբեն Խաչատրյանից, աշխատանքից ազատման դիմում ոչ ոք չի ներկայացրել։ Աշխատակիցներն ասում են, որ շարունակելու են աշխատել առաջվա պես։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Երևանում ներկա է գտնվել հագուստի արտադրության նոր ֆաբրիկաների բացման արարողությանը։ Մեկ մասնաշենքում գործունեություն է ծավալելու 4 կարի ֆաբրիկա։ Վարչապետը ողջունել է թեթև արդյունաբերության ոլորտում նոր ներդրումային ծրագրերի իրականացումը, նշել, որ Հայաստանի կառավարությունը պատրաստ է իր գործիքակազմերի շրջանակում աջակցել ոլորտի զարգացմանը։ Հայաստանում զարգացնել տեքստիլի ոլորտը 4 տարի առաջ Alex Textile ընկերությունը սկսեց աշխատել այս ուղղությամբ։ Տարիների ընթացքում ընդլայնեցին արտադրանքի տեսականին, հետո նաև արտահանման աշխարհագրական սահմանները։ Գործարար Սամվել Ալեքսանյանի նախաձեռնությամբ Երևանում բացվում է Հայաստանի ամենամեծ կարի արտադրամասը։ Միջոցառմանը ներկա է Հանրապետության վարչապետը։
Այս արտադրամասում կաշխատեն տեքստիլի ոլորտի 4 ընկերություններ՝ Alex Textile, ASA Garment-ը, Texas Production-ը եւ Sartex-ը։ Նոր աշխատավայրի պայմանները արտադրանքը ներկայացվում են վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պայմանագրեր են կնքվել հանրահայտ բրենդների հետ։ Այս պահին ֆաբրիկան ունի մոտ 1000 աշխատակից։ Առաջիկա 1 տարում աշխատակիցների թիվը կավելանա։ Հայ վարպետները կկարեն կգործեն բրենդային հագուստ, որը հնարավոր կլինի գնել աշխարի տարբեր երկրներում եւ պիտակի վրա կարդալ։ Արտադրված է Հայաստանում։ Մեր երկրի զարգացումը պետք է առաջնահերթություն լինի յուրաքանչյուրիս համար։ Մենք կանգ չենք առնելու։ Մեր և մեր երկրի երազանքները շատ են, որոնք մենք դարձնելու ենք նպատակ, իսկ հետո իրականություն։ Sartex ֆաբրիկան ստեղծվել է Alex Textile-ի եւ իտալական Sartis ընկերության գործակցությամբ, որը զբաղվում է հայտնի բրենդների հագուստի արտադրությամբ։ Երևանյան արտադրանքն ամբողջությամբ արտահանվելու է Իտալիա։ Alex Textile-ը գործակցում է նաեւ Չինաստանում բրենդային վերնահագուստ արտադրող խոշորագույն ընկերություններից մեկի հետ։ Արտադրված ամբողջ տեսականին եւս արտահանվելու է արտերկիր։ Եվրոպական շուկայի համար, նաեւ ռուսական։ Արդեն արտահանվում է։ Միջազգային վերլուծության համաձայն Հայաստանում տեքստիլի ճյուղը հնարավորություն ունի առաջիկա 10 տարիներին արտահանման ծավալը հասցնել 1 միլիարդ դոլարի։ Հասմիկ Օհանյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։ Grand Holding-ի սեփականատեր բարերար Կարեն Վարդանյանը 48 միլիոն դրամի 4 ժամանակակից բժշկական սարքավորում է նվիրել Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկային հոսպիտալին։ Շարժական գաստրոսկոպ, շարժական կոլոնոսկոպ, սոնոգրաֆ, ուլտրաձայնային հետազոտությունների համար եւ լապարոսկոպիկ վիրահատական սարքավորում։ Դրանց կարիքը հոսպիտալը շատ ուներ։ Կյանքեր փրկող սարքերն արդեն հասանելի են բուժողական կարիք ունեցող զինվորների համար։ Երբ սահմանին խաղաղ է, խաղաղ է նաև այստեղ։ Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական հոսպիտալն է։ Այստեղ լավ գիտեն, թշնամու եւ ոչ մի գնդակ չի կարող իրենց հաղթել։ Զինծառայողների, նրանց ընտանիքի անդամների, զինթոշակառուների ու զինհաշվանդամների առողջական ցանկացած խնդիր այս պատերի ներսում է լուծվում։ Հիվանդների հոսքը զինվորական հոսպիտալ մեծ է։ Այս զինվորի նման վիրահատության կարիք ունեցող ծառայողների թիվը նույնպես։ Շնաց հոսպիտալը կառավարության ուշադրության ներքո է, բայց սարքավորումները պարզապես չեն բավարարում։ Այստեղ ամենից շատ վերազինման կարիք ունի բժշկական սարքերի զինանոցը։ Շարժական գաստրոսկոպ, շարժական կոլոնոսկոպ, ուլտրաձայնային հետազոտությունների համար սոնոգրաֆ, բացի այդ մի շարք վիրահատությունների համար նախատեսված լապարոսկոպիկ սարքավորում։ Սրանք վերջին դասի բարձրակարգ ու բարձրորակ սարքավորումներն են, որոնք հոսպիտալին թույլ կտան լուծել կուտակված խնդիրները։ Grand Holding-ի սեփականատեր Կարեն Վարդանյանի շնորհիվ հոսպիտալն արդեն ունի այդ սարքավորումները։ Այս մասշտաբի նվիրատվություն, որը որ կատարեց Grand Holding-ի սեփականատեր Կարեն Վարդանյանը, դա աննախադեպ մեծ էր իր ծավալով եւ պարունակությամբ եւ այն օգտակարությամբ, որ նա կունենա մեր զինվորականների եւ մեր բոլոր հիվանդների բուժման առողջացման գործընթացի մեջ։ Նոր խոսք բժշկական տեխնոլոգիայում մեկ քայլ առաջ հիվանդների սպասարկման ու բուժման գործում։ Այսպես են բնորոշում բարերարին վիրաբերած նոր սարքավորումները զինվորական հոսպիտալում։ Մեր խորին շնորհակալությունը Grand Holding ընկերության սեփականատեր Կարեն Վարդանյանին մեզ ցուցաբերած նվիրատվության համար։ Սրանք կյանքեր փոխող սարքեր են եւ իրենք կծառայեն յոգուտ հիվանդների առողջացման եւ հիվանդների կազդուրման։ Ի տարբերություն բաց վիրահատության էնդոսկոպիկ լապարոսկոպիկ այս սարքավորումը թույլ կտա 2-ից 3 անգամ կրճատել ընդհանուր վիրահատության տևողությունը։ Բացի այդ, զինվորներն ավելի արագ կապակինվեն, քանի որ նման միջամտության ժամանակ կրճատվում է նաև հետ վիրահատական վերականգնողական շրջանը։ Լապարոսկոպիկ սարքը վիրահատարանում, իսկ նոր սոնոգրաֆը ախտորոշման բաժանմունքում։ Սրանք էլ շարժական գաստրոսկոպն ու կոլոնոսկոպն են, որոնք թույլ կտան հարկավոր միջամտությունը կատարել ոչ միայն վիրահատարանում կամ վերակենդանացման բաժանմունքում, այլև կայազորային հոսպիտալներում։ Հոսպիտալի պետը չի թաքցնում, այսպիսի սարքավորումների կարիքը վաղուց կար։ Օգնող ձեռքերն այսօրվանից կծառայեն հայրենիքի պաշտպանին։ Բոլորը բարձրակարգ աշխարհահռչակ ֆիրմաների սարքավորումներ են։ Հայրենիքը հզոր է, հայրենիքը աննկուն է, քանի որ զինվորն ամուր է հոգով ու մարմնով։ Կարեն Վարդանյանը համոզված է, հայրենիքի պաշտպանը արժանի է լավագույնին։ Նոր գերարդիական բժշկական սարքավորումները թույլ կտան բարձրացնել կյանքի որակը։ 48 միլիոն դրամ արժողությամբ 4 տարբեր գործառույթ կատարող սարքավորումներն արդեն հոսպիտալում են ու այսուհետև ծառայելու են հայրենիքի պաշտպանի առողջությանը։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Եվ թողարկումը եզրափակենք հաղթական լուրով Հայաստանի շախմատի հավաքականը Եվրոպայի թիմային առաջնության 8-րդ տուրում 2-1.5 հաշվով հաղթել է Ադրբեջանի հավաքականին։ Մեր հավաքականի կազմում միակ հաղթանակը սպիտակներով տոնել է Արման Փաշիկյանը, մյուս 3 պարտիաներն ավարտվել են ոչ ոքի։ Հայաստանի հավաքականի կազմում են Լևոն Արոնյանը, Գաբրիել Սարգսյանը, Հրանտ Մելքումյանը, Արման Փաշիկյանը եւ Հայկ Մարտիրոսյանը։ Այսքանն էինք նախատեսել հաջողություն։
Thank you.